Զամանադրական իրավունք միություն կուսակցությունը կուսակցության անդամների հետ միասին այսօրին ակտիվորեն ներգրավված է Արցախից Երևան եկած կանանց եւ երեխաներին ապաստան տրամադրելու գործընթացում։ Մինչ օրս Սիմ կուսակցության անդամ Դավիթ Դովլաթյանի եւ ընկերների ջանքերով Երևանում ապաստան են ստացել մեծ թվով արցախցի մեր հայրենակիցներ, որոնցից շատերը արդեն երկրորդ անգամ են ցավոք ստիպված լքում իրենց հայրենի հողը, տունը։ Այսօր Սիմ կուսակցության նախագահ Հայկ Բաբուխանյանը այցելել է Սիմականների կողմից ապաստան ստացած արցախցի մեր հայրենակիցներին, տեղում ծանոթանալով նրանց խնդիրներին։ Ռամբախոսը բայց հետագայում ինչպեսի վիճակի մեջ են չգիտեմ։ Սիմ կուսակցության անդամ Դավիթ Դովլաթյանը, ով 24 ժամ շարունակ փորձում է անել հնարավորն ու անհնարը, որպեսզի մեր հայրենակիցներն իրենց օտար չզգան հայրենի հողում, իրավունքի հետ զրույցում մասնավորապես ասել է. Դավիթ, Վաչագան, բարև ձեզ։ Մենք տեղյակ ենք, որ դուք դեռևս սեպտեմբերի 27-ից սկսած, երբ Արցախ-ադրբեջանական շփման գոտում սկսվեց, հա, լայնածավալ ռազմական գործողություն, այդ օրվանից սկսած դուք Հայաստանում ապաստան եք տրամադրում մեր Արցախի հայրենակիցներին, ովքեր ստիպված թողել են իրենց տունը, բնակարանը, հա, հայրենի հողը եւ եկել են այստեղ ժամանակավոր այստեղ բնակվելու համար, հույս ունենալով, որ ինչպես մեզ հետ մեծ զրույցում համակարգացիները, արցախցիները նշեցին, հա, ժամ առաջ հույս ունեմ, որ կվերադառնան իրենց հայրենի հող, իրենց բնակարաններ, հա։ Ինչպես է ձեզ հաջողվում այս օրերի ընթացքում, ես տեղյակ եմ, որ բազմաթիվ ընտանիքների եք դիմավորել եւ արդեն հասցրել ճանապարհել այլ տեղեր տեղափոխելու հետ կապված, հա։ Ինչպես է ձեզ հաջողվում այս ամենը կենտրոնացնել, մոբիլիզացնել բոլոր ուժերը, ովքեր են ձեզ աջակցում այս հարցում, հա, մի փոքր մանրամասնեք, այս պահին քանի ընտանիք է գտնվում ձեր հոգացության ներքո։ Առաջին լուրերից, երբ որ մենք իմացանք, որ մարդիկ ապաստանի կարիք ունեն պատերազմի սկսվելու առաջի օրերից, մենք կազմակերպեցինք մեր գրասենյակային տարածքների վերաձևափոխում, անձնակազմը տեղափոխվեց արտադրական տարածքներ եւ գրասենյակային տարածքները հատկացրեցինք մարդկանց բնակության համար։ Սկզբից տան եղած գույքը, մնացած բոլոր հնարավոր հարմարությունները փորձեցինք տրամադրենք մարդկանց, բայց մարդկանց հոսքը այնքան մեծ էր, որ մենք չկարողացանք բոլորին տեղավորացնել, ու մեր ընկերները, հարևանները բոլորը անցան մոբիլիզացիայի գործի։ Մեր անձնակազմի անձնակազմի երեխաները իրանց անձնական մեքենաներով սկսեցին դոշակներ, վերմակներ ու նմանատիպ բաներ անել իրանց համար։ Յուրահատուկ շնորհակալություն եմ ուզում հանձնեմ մեր արտադրության պետի տղային Գորին, որ բոլոր երիտասարդներին հավաքեց ու 4 գիշերա ինքը չի քնում, գործից հետո իր փոքր միկրոավտոբուսով հավաքում է դոշակները, վերմակները, բերում գիշերով տեղավորում է տարածքում, առանց իրանց օգնության շատ դժվար կլիներ, ու շատ մեծ օգնություն իմ ընկերոջից, մեր հարևանից, ներքին Չարբախի շատ պինդ լավ կոլեկտիվից, իմ ընկերը Աչագանը միացավ մեզ ու մեր աշխատանքը դարավ անհամեմատ ավելի հեշտ։ Նպատակը ոչ միայն մարդկանց տեղավորելն էր, նպատակը մարդկանց հնարավորին չափ լավ հարմարություններ տալն էր։ Մի գիշերվա ընթացքում ընկերներս կարողացան կազմակերպեն, որ լինի տաք ջուր, ստեղծեցինք խոհանոց, մարդիկ տարբեր տեղերից իրենց հնարավոր բաներով օգնում էին, մենք լվացարան ենք ստացել Ծաղկաձորից, իմ ընկերը իր տան սպասքն է բերել, չգիտեմ, ամեն մեկը ով ինչ կարա, մենք փորձել ենք կազմակերպենք։ Այս պահին մոտավորապես 31 հոգի։ Մենք նաև մարդկանց գիշերը լինում է, մեզ զանգում են, կարիք է լինում, թեկուզ մի գիշեր մնալու, հետո տեղափոխվելու շրջանների, բարեկամների ու մնացած ինչ-որ հարազատների մոտ, էլի ցանկացած դեպքում մարդիկ դիմում են մեզ, մենք իրենց տալիս ենք այդ ապաստանը։ Ովքեր են ձեր այս բարի գործում ձեզ աջակցում, ձեր կողքին կանգնում, որպեսզի կարողանաք մեր Արցախի հարազատներին, հայրենակիցներին այստեղ հնարավորինս արագ տեղավորել, հնարավորինս զերծ պահել դժվարություններից։ Իսկ սկզբանե, երբ որ մենք մարդկանց որոշել ենք կացարան տրամադրել, մենք պատրաստ ենք ամեն ինչը կազմակերպել սեփական ուժերով, եւ առաջին օրվանից այդ ամեն ինչը արվում էր մեր անձնական սեփական գումարներով, հնարավորություններով, մեր օֆսեթեմ տպարանի բյուջեի հաշվին, բայց մեզ միացան մարդիկ, ովքեր որ ցանկացան
սնունդով կամ ինչ որ այլ հագուստով մնացած հարցերով մեզ օգնել, ինչի համար մենք բոլորից շատ շնորհակալ ենք ու միշտ զգացել ենք մեր կողքին սահմանադրական իրավունքնության հզոր աջակցությունը, զանգեր ցանկացած ժամի, թե ինչի կարիք կա, ինչա պետք, այդ աջակցությունը մենք զգացել ենք, ինչի համար շնորհակալ ենք։ Թե ինչ պայմաններում են ապրում մեր հայրենակիցները եւ թե ինչպես են արցունքներն աչքերին հույս հայտնում, որ շատ շուտով կվերադառնան իրենց հայրենի Արցախ։ Ամսի 5-ին եկեք։ Այսինքն ոչ այդ կարծում եք, որ ամեն ինչ կխախանդվի, վստահ եք, որ այսքան երկար չի տևի պատերազմական իրավիճակը։ Պատերազմական իրավիճակը առաջին անգամ չէ, որ տեսնում ենք, մենք սովոր ենք հարձակումներին, բայց փոքր երեխաները մի քիչ ընկճված էին, դրա համար ստիպված թողեցինք ամեն ինչ երեխաները փրկելու համար, պարզապես դուրս եկանք քաղաքից, ժամանակավոր։ Հույս ունենք, որ մինչև 2 օրը հետ վերադառնալու ենք։ Այսինքն ուզում եք 1 օր առաջ վերադառնաք ձեր տուն։ 1 օր չէ, ժամ առաջ, րոպե առաջ վերադառնաք մեր տները։ Իսկ մեր զինվորներին, սահմանը պահող մեր հայրենակիցներին ինչ կոչով հա։ Նույն զինվոր երեխաների մեջ են թռնիկները մեր փեսաները։ Նրանց կամքը սարեր կշրջի։ Նրան գիտեն, որ մենք այս պահին մի քիչ ապահով ենք, դրա համար մինչև վերջին անեն վերջին կատիկներ կանգնելու և պայքարելու են իրենց հայրեր, մայրերից տոնների համար։ Մենք վստահ ենք ոչ միայն զինվորների, մենք վստահ ենք այն եղբարների, անգամ տանը մնացած տղամարդկանց համար, որոնք որ մեր հայրենի հողում են։ Եվ ես ուզում եմ շատ շնորհակալություն հայտնել նաև այսօր ջախին, որտեղ մենք գտնվում ենք, իրենց մարդկային վերաբերմունքի, իրենց հայրենասիրության, ազգասիրության, բարոյական բոլոր չափանիշների համար, որ ժպիտը դեմքին մեզ ընդունել են և առ այսօր ամեն ինչի ուշադրություն դարձնելով ցանկանում եմ, որպեսզի որոշ չափով մենք մոռանանք մեր վիշտը, չեմ ուզում ասել, մենք վշտոտ չենք, մենք սիրում ենք ազատությունը, մենք հուզվում ենք պարզապես խոսելիս, բայց որ մենք մի թիզ անգամ հող չենք տալու և միաժամանակ ուրիշ տեղել չենք մնալու, սա մեր հայրենիքն է, Հայաստանը, բան չունեմ ասելու, ուրիշ տեղ նկատ ունեմ, ուրիշ երկիր, մենք վերադառնալու ենք մեր հայրենի Ղարաբաղ, եթե մերնենք այնտեղ ազգով ենք մերնելու, եթե թե ապրենք բոլորս միանիցին ազգով ենք ապրելու, սա մենակ իմ խոսքը չէ, սա մեր բոլորի ցանկությունն ու երազանքն է։ Կանը քնտրում եմ։ Սեփանակերտ։ Արցախց։ Արապետյան Արտյոմ Թամսոնովիչ։ Որտեղից եք եկել, երբ եք եկել։ Ղարաբաղից, ես 2 օր այստեղ եմ։ Սեփանակերտի մեջից։ Այսինքն հույս ունեիք, որ արագ կավարտվի այդ պատերազմական իրավիճակը, դրա համար ուշ եք եկել։ Այ դե ինչ, տեսել եք, որ ուժը վիճակը ինչի։ Որոշել եմ կինս վերցնեմ գամ տղասել ենա պոստում, պերվել եմ։ Մեկը առաջի պրնովը տվել, ես հիոր գորտել ենա, պերվել եմ։ Մեկը զոհվել է ձեր որդիներից։ Պերվի կրումը, հա, առաջի կրումը մի տղաս զոհվել են տեղ։ Այսինքն Արցախյան հերոսամարտի ժամանակ, 94 թվականի։ Հա, 94 թվականի մեկը մահացել է, էլի կրվի մեջ, ես մեծնել ենա պերվել ինյում էլ ինչս, ինչ կտարնա կտարնա, բայց նա իմու համար ագրաց, բայց համար լրև նամի, բայց տա տեր չունի, որ մեր 17-18 տարեկան տղեք հայցեց, ամը մինը մի ընտանիքա, պիտի կազմի, բայց չկան, ես պիտի գնացած իր աստեղ, շատ կուզեի գնայի, իրան ցաված, իրան տեղը ես գրի, ինձ տան ընտրեմ, ին տարիքով, նա փոքր են թոպային, ընտանիք ստեղծի, կենան ընտանիք ստեղծի։ Այստեղ Հայաստանցիների հյուրընկալությունից գոհ եք։ Շատ գոհ եմ, ազիզ, շատ գոհ, այս ինձ, համ կինս, համ ես, համ բոլորն է գոհ են, շատ շնորհակալություն։ Մեր եղբայրներն են, մեր մի առազատ ոնցացած հայերն են, մի բրունց ենք, պիտի պաշտպանել ենք, պաշտպանել չեն ու վերջ, լրիվ նարոչություն, մենք էլի ոչինչ, ես ոչ չենի։
ինքանք սուրճը գնացել են այն տող ցարոցին ոչ մեկից ոչ մի բողոք չստանակ ոչ մեկին էլ չասեմ որ չկա նորը Ղարաբաղից եկել ես մեր հարսանը քուրը տղան է բոյն ասում բանում էր տանկուի պոլկումը էլի քպենին ընդդեմ տանկուի պոլկում մահացել է գնացել է Տրետ բրածկի բայդնիրի մի եկել, 42 տարեկան տաղան, տվել է պատովո ծրեպտում, այդ է հինց, նոր եմ, այս էր երկու որավ է եկել մետ, այլ է տետ եկա որ սամանլոտը որ մտավ, կաղաքը տղաս վերկի, ընտեղեց բանարավ էր պապա, մամայի վերուգն Հարիվանի վերին խոսենք տելեֆոնով դիհալը մնացել։ Ասում եմ մի երկու տոն Ծիզանիցյան բանն էլի խփել են։ Բայց մեր ասում եմ դեր տունը չէ հնում, տունը իս տունը պետք։ Մեր երկուց ճանկն է պետք։ Մեր խորոց արոք։ Ինչը վերջանալ Իրոնա ջան, տղայի բարսանը։ Տունը կսարկենք, տունը կսարկենք, այսինքն տունը կսարկենք։ Բայց մարդին չեք սարկում։ Մենք տղա մարդիկ չենք ճարելու մենք։ Տենց տղամարդ գելի։ Պինդ մնացեք, ամուր եղեք։ Ասում տարեկան որն է հենց, կարմ է, պաշպանի իրա երգիրը, հալալ նրա կերաստիցը, նա մորն էլ, հորն էլ, ես ուրիշ բան չեմ ուզում ասում։ Ասում են, ես ասել եմ, ասել եմ ինձ էլ տարեք, մի բանի կոգնեմ էլ, մի բան առուժը կպերեմ, թե հոպարքով հասակը չի գալիս, չի բռնում ամա։ Դե լավ եղեք, առողջ եղեք։ Նու դուք ելեն ինձ արեցք, որ շուտ սպասենք ես լավորերին, ազիս, էլ ոչ իմ բան չեմ, շատ շունակալով, այս տեղի տղոցից լրիվ, ոնց որ մեզ կերակրում են, ոնց որ պաղում են, աստուծ պայը տրանց, ինչ ոն են, այս հենց սարի պես տղեքը ապրեն, ապրեն որ մեզ նմաներին, այս հենց օգնություն ունենք. Շատ շնորհակալ եմ։ Իրավունք թերթի խմբագրությունը եւ սահմանադրական իրավունք միությունը եւս ձեր կողքին է, մշտապես աջակցում կարող ենք աջակցել, ինչով որ կարող ենք ձեր խնդիրները բարձրաձայնել։ Իմացեք, որ մենակ չեք։ Մենակ չեմ, բա ո՞նց են մենակ, ես ձեզ նայում եմ, ճիշտ է, մի քիչ են չի, շատ ուրախ եմ, շատ ուրախ եմ, մի քիչ են չի, բայց շատ ուրախ եմ, նայում եմ, որ դրա հետևից մարդ կա, հետաքրքրվող կա, ես ասում եմ, որպես մեծ մարդ, շատ շնորհակալ եմ, շատ շնորհակալ եմ։ Ես տղոց ցանա, որ մեզ ընդունել է այստեղ, եւ ես երեք օր այստեղ ապրում եմ, հասկանալի է, որ դրանք ծիծն ծիծենք իրա, որ ծիծենք իրա, հասկանում եմ, որ ինչ բան ասա, օգնություն, օգնություն, ինքը կնգե սաղությունի Ղարաբաղ, ես է տրանույ, ոչ խարով մորդ եմ դրա ոտի տակ, հարշկավ, հարշկավ, Հարսիկա վազին է, Հարսիկա դիգեր, Հարսիկա։ Госпожа Айда, как восприняли в Армении? Очень хорошо, молодцы все, все работают, не знаю, мы ни в чем не нуждаемся, очень хорошо, спасибо всем. И... Не знаю больше, что сказать, я нервничаю, спасибо, я не знаю, молодцы ребята, ни в чем не нуждаемся. Когда вы приехали в Армению? 4 дня тут. 4 дня в Армении. Я и 4 детей мои тут со мной. А муж, семья? Муж у меня на постах. Да.